Լևանի Զորիա Սակարտուլոշի իտալիս էլչ շեղտամ խարայմա կվեղնև շորիս թավդաց ուսպերոշը ուրում խրիվի թանամշրոմովիս գեգմև զեսա ուբրաս։ Շեղոդրիս էրդերդիմ թավարի թեմա ուրում խրիվի թանամշրոմովիս Իտալիս սարոմարգինլուբաս կաներթատ, խելի մովածերետ որմխրիվ թանամշոմլուբիս գեգմաս տավդացույս պերոշի, ռովելի սիտուալիս ծինեպս, սխատոսկո միմարդուլեբիտ չույնս գաղաքտի ուրեբաս, կանսակությությությությությությությությ Հաշվոն է բոքոնդա մինիստր իզորի աստան էրթատ թանամշումլո բիսակիտ խեմի գանգոխինլա, ռոգործ որմխրիվ ուրդի էրթոբեպիս պորմաչիս է նատոս մի մարդուլեպիտ։ Չյեն թանամշումլո բիսախալ գեգմաս մոված էրետ